Ես ուզում եմ հասկանամ, Яндекс-ն է ստեղ տրանսպորտի ղեկավարը, թե մեր կառավարությունն է ղեկավարը։ Яндекс-ն է իրանց ղեկավարում, թե իրանք են ղեկավարելու Яндекс-ին։ Ինչի համար եմ շեշտում Яндекс-ը, որովհետև Ջիջին էլ է իրանից կախված, այն մյուսն էլ, այն մյուսն էլ, այն մյուսն էլ։ Ինքը որպես հիմնական միանձնյա ասենց մեծ կազմակերպություն, հա, շեշտվում է, շեշտը դրվում է Яндекс-ի վրա։ Մենք եկա փաստաթղթեր ենք տվել, որը Яндекс-ը խաբում է։ Թող գոնե հետևողական Հələ էսի տենան ոնց սկիզբն է է։ խաբում։ Թող հետևողական լինեն։ Չէ որ ամեն փաստաթուղթ Xerox-ով, ամեն ինչով ուղարկել են։ Մեկը կա, որ այս մարդկանց պրեմիա չտա, հարցը լուծի։ Զբաղվողը պիտի սոցիալ եւ էկոնոմիկայի նախարար։ Դե զբաղվում են, Դե իրանք թող հիմա պիտի զբաղվեն։ ասեն։ Դե թող զբաղվեն, ես չգիտեմ, թող այս տեղ Բա մինչև որոտունեցին այդ ինչ էին անում այդ դրանք։ Բա մինչև այդ չգիտեին, որ սենց խնդիր կար։ Մեր համար всё равно, մեզ պատասխան ա պետք։ Ու ինչքան շուտ, այնքան իրանց համար լավ։ Ու նաև այսօր մենք ցույց տվեցինք, որ վարորդները ինչքան օրենքը պահող մարդիկ են։ Որոշել էինք, որ փոքր խմբով, 3 հոգով ենք մուտք արել նամակը։ Վաղը կորոշեմ, որ 500 վարորդ պիտի ցույց անի, 500-ը կանեմ։